Բարվեցի։ Արաչինի եթերում հայրենագից հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Արցախը միշտել աչքի է ընկել մարզական հաջողություններով։ Արցախցի մարզիկները բազմիցս պատվով հանդես են եկել միջազգային հեղինակավոր մրցաշարերում։ Արցախցի մարզիչներն էլ իրենց լուման են ունեցել Հայաստանի Հանրապետությունում մարզական հերթափոխի դասի արակման գործում։ Ինչով է զբաղված նրանք բռնի տեղահանումից հետո, ով ինչպես է կարողանում հաղթահարել հաջող անհաղթահարելի թվացող խնդիրները։ Արմինե Պետրոսյանն է հետ ակրկրել։ Ղարակ ֆեդերացիա 3 մարզական ակումբ 8 մարզադպրոց ավելի քան 3000 մարզիկ եւ 200-ից ավելի մարզիչ։ Արցախի մարզական կյանքը այս թվերով էր բնութագրվում՝ միջեւ բռնի տեղահանումը։ Տարբեր մարզաձևերի արցախցի մարզիկները իրենց մարզիչների հետ այժմ Հայաստանում են սկսել параպմունքները։ Լևոն Հայրապետյանի անվան սամբոյի եւ ջյուդոյի օլիմպիական մանկապատանեկան մարզադպրոցի ջյուդոյի մարզադահլիճում արցախցի երեխաների հերթական մարզումնառն են մարզիչ Իվան Ազիզբեկյանի խմբեր Հայաստանում է լիքան։ Կարելի ասած Իրան գտնում են իրans մայր մարզադպրոցում, մար որովհետև Իրանը եւ Արցախում համարվում էին սամբոյ ու ջուդոյի օլիմպիական Լևոն Հայրապետյանն ավա մարզադպրոցի մասնաճյուղը խմբեր։ Այս մնացած խմբերի մարզաձևերի Փարագայում տարբեր մարզաձևերից, օրինակ սամբոյ խմբեր ունեն, նաեւ դինամո մարզա համալիրում խաղային մարզաձևերը որոշչապով արդեն ստեղավորվել են Երևանի օլիմպիական հերթափոխի պետական մարզական քոլեջում են սովորել արցախի լավագույն ambիցները ցանրորթներն ու բրոնզկամարտիկները Հայաստանում արցախի երեխաների համար բաց են սպորտային աշխարհի բոլոր դերները նրանք կարող են սովորել հայաստանի հանրապետության տարածքում գործող ցանկացած մարզադպրոցում առավել դժվար է արցախի մարզիչների խնդիրը მარզա դպրոցի աշխատավարձը չի հերիքելու մարզիչին օրինակ բոլորսել դիտեն բանակառաների վարձերի գումարը դրա համար շատերը ցանկություն մեծ է բայց չեն կարողանում զբաղվել զուտ մարչական գործնեությամբ Այն մարզիչները, որոնք աշխատանք չան գտել, ստիպված են ապրոստի պայմաններ քընտրել նաև Հայաստանի հանրապետությունից դուրս։ Սպորտի վարչության նախին պետը հիշեցնում է, աշխատանք փնտրող եւ աշխատելու ցանկություն ունեցող մասնագետներ շատ կան, բայց աշխատանք դեռ չկա։ Այս հարցում հայաստանյան գործընկերների աջակցությանն ապավինում։ Մեր սպորտի գերատեսչությունը հայաստանյան կարդրային 100 հազարանցուն իր կանցելուց ու որ կարծում եմ անպայման հաշվի առնել որ մեր Արցախի դպրոցնա ղարություն սպորտի վարչությանում ունեն բավականին փորձառու մասնագետներ որոնք ցանկություն ունեն աշխատել սպորտի ոլորտում բայց դեռ չի ստացում պայմանով տախտաբանական տեխնիկական հարցեր, բայց կարծում եմ իրանքել գաջարծեն այն մարդիկ որոնք ունեն փորձառություն սպորտի բնակարանում աշխատելու համար Արցախում սպորտի ոլորտը դժվել էր դար շրջափակման ժամանակ։ Ճերուցման բացակայության ու վառելիքի սակավության պատճառով թեղաշարժվելու անհնարինության պայմանավորված մարզումները դժվարությամբ են կազմակերպվում։ Բացի այդ, Արցախից դուրս գալու և մարզական միջոցառումներին մասնակցելու հնարավորությունները չկային։ Մեր մարզիտներից մրցումների մասնակցել են մենակ նրանք, ովքեր միջև ճանապարհը փակվել է գտնում են Հայաստանի Հանրապետությունում եւ անարանք հնարցություն ունեն մասնակցելու Հայաստանի առաջնությունային եւ տարբերալ մարզական միջոցառումներին։ Հիմա միջազգային մրցաշարերին եվրոպայ եւ աշխարհի առաջնություներին Արցախցի բոլոր մարզիկները կարող են մասնակցել, թե առաջ թե հիմա Արցախցի մարզիկը միջազգային մրցաշարերում բարձրացնում է հայաստանի հանրապետության դրոշը։ Արցախի եւ Հայաստանի սպորտը ընդհանուր մեկ օրգանիզմ էր աշխատում եւ հիմա նույնը շարունակվում է այսինքն ինտեգրվում է Հայաստանի հավաքական թիմի կազմում եւ այդպես մասնարանում տարբեր միջազգային միջոցառումների մարզական Եվրոպայի աշխարհի առաջնությունների Մահագնչալյան, Արման Ավանեսյան, Դավիթ Գրիգորյան, Էրիկ Արստամյան։ Նրանք Հայաստանի դրոշի ներքո Արցախի կորստից հետո շարունակում են սպորտային հաջողություններ գրանցել։ Մարտի ճն առնել նոր հաղթանակներ են ստասում։ Թեմային ծանոթ մարտիկ կարող են հաստատել, որ խնդիրներն ավելի շատ են։ Մեր հյուրը տեղյակ է թե ինչի արվել Երևածող եւ Չերևածող խնդիրները կարգավորելու ուղությամբ։ Հայերենագիտ հաղորդաշարի տաղավարում այսօր հյուրընկալել ենք Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի փոխնախարար Կարեն Գելոյանին։ Բարեի ձեզ, պարոն Գելոյան, շնորհակալություն զրույցի հրավերն ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ։ Արցախո մարզական կյանքը ոչ սովորական հուն մտավ շրջափակման պահից սկսված։ Դա տևեց գրեթե 1 տարի։ Առաջարկում եմ հենց այս ժամանակահատվածի մասին խոսենք։ Ինչ էլ կատարվում եւ ինչ լուսման տարբերակներ եք քննտրում երբ վերնային Ղարավաղի շրջափակման մեջ էր մենք անընդհատ կապի մեջ էինք շատ մարզաձևերի ներկայացուցիչների հետ կային մարզիկներ, որ իրենց մարզիքների հետ եկել էին Հայաստան մասնակցելու մրցումների կամ գնացել էին 90-ամյա մարզական հավաքների կամ մարտահարմանում էին մրցան ըղել եկել էին ու շրջափակման պատճառով չէին կարողանու վերադառնալ Արցախ շատ շատերին մենք օգնեցինք որ էստեղ կարողանան մարզվել տարբեր ֆեդերացիաների ընտրեցինք, տարբեր մարզադպրոցների ընտրեցինք, մասնավորապես ազատ ոճի իմշամարտում, այլի այդպես մի խումբ եկել էր, գնացել էր, եթե չեմ սխալվում, Կիսլովոցկ ուսունամարզական հավաքի իրենց հravirel էին, կամ Վլադիկովկաս, երկուսից էր, մեկը, հետո հետին եկել մնացել էին ֆեդերացիային, այլի ընտրել էին, այդպես բավում էին։ Անտերի հետ էլ կապի մեջ էինք, ինչ ինչպես կարող էինք։ Բնականաբար առանձնապես մեծ բան չէինք էլ կարող, բայց փորձել փորձում էինք ականջալուր լինել ու մեղմել այն խնդիրները, որոնք առաջացել էին։ Կային մրցաշարեր, առաջնություններ այithվում եւ միջազգային, որոնք բաց թողեցին Արցախի մարզիկներ։ Անկասկած, այո, եղան նաեւ այդպիսի պահեր, որովհետեւ այնտեղ մնացել էին մարզիկներ, ովքեր իրականում համալրում էին Հայաստանի տարբեր տարիքային խմբերի հավակականներ եւ պիտի կարողանային գալ, որ գնալ, գնային, բայց որովհետեւ չէին կարողանում գալ, դրա համար ցավոք չկարողացան նաեւ գնալ դուրս մասնակցել ու այդ քրտինք նոարյունը որ թափել էին գոնե դրան այսպես արժանի արցունք ցույց տալ Ու կարողանալ հոկեբանորեն նաև այդքան ճնշված չլինել։ Ա, Հազվադեպ դեպքեր կային, երբ հաջողվում էր արցախցի մարզիկերին տեղափոխել Հայաստան եւ Հակառակ ուղությամբ եւ գրեթե միշտ ապորինի անցակետում խնդիրներ էր ծագում։ նման դեպքերի արդիվ միջազգային գործընկերներին ահազանգելու առիթներ ունեցել եք։ Ընթերապես մեր ֆեդերացիաները ոչ բոլորը, բայց մի քանի ֆեդերացիաներ շատ ակտիվ էին այդ առումով և անընդհատ բարсаձայնում էին եւ այդ խնդիրները եւ խնդիրները կապված այն բանի հետ որ ադրբեջանում կայացած մրցումներին մենք չենք կարողանում մասնակցել իրենք չեն տալիս այդպիսի երաշխիքներ ապահովության օրինակ берём հրացկության աշխարհի առաջնությունը մենք պիտի վարկանիշայիներ օլիմպիական եւ մենք պիտի մասնակցեինք Եվ քաղաքական որոշումել կար, որ ինչու չգնալ մասնակցել որ հետագայում օլիմպիական խաղերի մասնակցության հետ խնդրից ունենան։ Եվ հետո հրազդգցությունում ամեն տարի չէ որ աշխարհի առաջնություն է կայանում, դրա համար որովհետև մարզիկներն ու մարզիչները քնտրում էին գնալ անպայման հարավություն տալ գնալ, կայացված քաղաքական որոշում, որ այո, գնալու են, հավաքականը գնալու է ու ես եմ ես էի գլխավորելու թիմը, ես էի տանելու բայց երկար այսպես փորձերից ջանքերից հետո հասկացանք, որ ապարտդյուն է։ Միջազգային ֆեդերացիան ասում է, ադրբեջանի ֆեդերացիան դες տալիս է երաշխիքներ, իсьպես երաշխիք տալիս է, է որ գլխավոր քարտուղարի մակարդակով ֆեդերացիայի մեկը, որը ոչինչ չաժجر, գրոշի արժեք չունի, մեզ պետք է ամենաբարձր մակարդակով այդպիսի երաշխիք։ Ես դες ասեմ, որ Հայաստանն, որ մենք մրցումներ ենք կազմակերպում, վարչապետի աշխատակազմի մակարդակով է տրվում երաշխիք, նախարարության մակարդակով է տրվում երաշխիք եւ մենք տեր ենք մեր ասացին ու որևէ անվտանգային խնդիր չի չի ծագել ու չի ծագելու։ Բայց իրենք չկամեցան դա անել, որովհետեւ որ, իրեն գիտեն, որ մենք ունենք սորեղ մարզիկներ, ովքեր կարող են հաղթել ու բարձրացնել Հայաստանի դրոշը, իսկ դա իրենց պետք չէ և քաղաքական եւ ընդհանրապես բոլոր առումներով դրա համար ամեն ինչ արեցինք, որ չգնանք, ումենք էլ այսպես այդ երեխաներին ու մարզիչներին երեխ ջրից չենք գտել։ Իրավունք չունենին ռիսկի դիմել ու ընդամենը ինչ որ գլխավոր քարտուղարի երաշխիքով չհամաձայնեցինք գնալ ու մասնակցել նույնն էլ ապորինի անցակետի հետ կապված ահազանգեր շատ ֆեդերացիաներ գրում էին իրենց միջազգային ֆեդերացիաներին որ մարզիկներ ունենք որ լեռնային Ղարաբաղում են գտնվում ու պիտի գան որ մեր համակական ահամալրեն գան մրցումների ինչ պիտի անենք իրենց ասում էին որ տվյալ પરાգայում համանափակվեք հայաստանում գտնվող մարզիկներով ու առանձնապես այդպես մեծ արձագանք չեղավ Շրջապհակումը <thi> ինչպեսի <sharpak -u> ազդեցություն ունեցավ Արցախի մարզիկների առողջության եւ մարզական վիճակի վրա։ Անտարած սպորտը առանց մրցումների դա սպորտ չէ։ Մենակ մարզվելով դու երբեք չես կարողանա դառնալ չեմպիոն, դու չես կարողանա ողել մարզավիճակ։ Մարզումը 1 բան է, հետո մրցման ժամանակ փորձ ձեր կբերելը, հոկեբանորեն մրցմանը պատրաստ լինելը շատ այլ բան է նաեվ ամիսներ շարունակ տևած թերթն իհարկե դա նախ հիմնական խնդիրներ էին բնականաբար ու մի հաճելի կամ ով կարող է շատ հագիս տանել այն որ ինքը շրջապակման մեջ է եւ ամեն վարքան վտանգ կա լինել չլինելու ֆիզիկական վտանգ կա բնական է մարդիկ շատ ցանր էին այդ ամենը տանում Դրան գումարած ես լի եմ ասում, մրցումներ չկան միայն մարզվելով, այդ մարզումն էլ անընդհատ ուղեղում այլ մտքեր, անընդհատ անվտանգության խնդիր, անընդհատ այսպես շատ երերուն վիճակ։ Դրա համար էլ parze, որ այլևս բարձակարգ մարզիկը այդ մարզավիճակում չեր լինի եւ parze, որ ինքը հետագայում այդ մարզավիճակը ձեռք բերելու խնդիր կունենա՝ վերադառննելու։ Հաջորդ этаպը բռնատեղահանումներ։ Սեպտեմբերի վերջին Արցախից բռնատեղահանվածների թվում նաև մարզիկներն ու մարզիչները ապաստան գտան Հայաստանում։ Որքան քտրի լուսումներ հրատապ այդ ֆուլում։ Այդ ֆուլում շատ ակտիվ աշխատեց Երևանի քաղաքապետարանի սպորտի վարչությունը հատկապես եւ ընդհանրապես քաղաքապետարանը եւ շատ-շատ մեր հայրենակիցներ բռնի տեղահանված ստացան առաջին անհրաժեշտության հսպես պարագաներ օգտություն։ ը զնայ վสนուն՝ պայց հասկանալի էր, որ դա միանվակ է, կարճատև է, բարձր մարդկանց պետք է հնարավորություն տալ աշխատել։ Միայն էսպես ինչ որ վարքենական օժանդակությամբ հարցերը չեն լուծվում։ Այսօր կերավ վաղա, նորից ուտելու ցանկություն է ունենում։ Պետք է աշխատի, որ կարողանա մարթավայել արժանապատվորեն, հոգալ иш կացությունը իր օրը իր հանապազորի հացը վաստակել իր աշխատանքով դրա համար երբ որ առաջին փուլը այսպես ավարտվեց փորձեցինք տեղավորել տարբեր տեղեր դիմեցինք մեր շատ մարզական կառույցների ովքեր ունեին կացարաններ օլիմպիական քոլեջը տարբեր տեղերում դիլիջանում, միջևանում, արարատի մարզում ը Շիրակի մարզում որտեղ մենք ունեն էին գացարանով մարզադպրոցներ պատրաստ պահել էինք ու ասում էինք որ դրա հնարահեշտությունը եթե լինի արագ տեղավորենք ու մարտիկ գոնե այդ փուլը անցնեն հետո տեսնենք ինչ կլինի այդ փուլը անցնելուց հետո արդեն առաջ եկավ աշխատելու եւ զբաղվածության զբաղվածության խնդիր լուծելու հարցը այստեղ ավելի բարձր թե ամեն ինչը բացատրեմ ինչու ը Լեռնային Ղարաբաղում երկար տարիներ պետական այսպես հաստիկներ էին ստանում այն մարզաձևերը, որոնք օլիմպիական չեն, եւ Հայաստանում դրանք մարզադպրոցներում չկան։ Կարող եմ իհարկե մի, մի քանիսը թվ, թվարկել, իհարկե դրանցից մի քանիսը հետո մտան օլիմպիական ընտանիք, բան, բայց ընդհանուր առմամբ Հայաստանում այդ մարզաձևերը մարզադպրոցներում չկան։ Օրինակ караտեի տարբեր ոճեր, ոչ, ոչ այսպես ասած ավանդական караտեն։ Այնտեղ կուդո, սամբոներ շատ զարգացած, բայց սամբոին իհարկե տեղավորեցինք, որովհետեւ մեր երկրում սամբոն այլ կарկավիճակ ունի։ Մոայթայ կիկբոքսինգ, մարզաձևեր, որ շատ լավ ավանդույթներ ունեն, շատ լավ ավանդույթներ ունեն ու վստահ են, որ գզարգացնեն, որովհետեւ այդ վերջինը շատ երկու մարզաձև արդեն օլիմպիական ընտանիքի անդամ մարզաձևեր են եւ իրենց հանդեպ վերաբերմունքը միանգամայն փոխված է։ Բայց Հայաստանում մենք այդ մարզաձևերի դրանց չատերի մարշական հաստիկներ չունենք։ Դրա համար մենք իրենց չենք կարող աշխատանքի տեղավորել։ Այսպիսի տվյալներ ասեմ ձեզ, մի 300 մարզիկ հիմա հայաստանի մարզադպրոցներում մարզվում է։ 14 մարզիչ Երևանի Խաղախապետարանի մարզադպրոցներում հաստիկներ է ստացել։ Հաստիկներ են ստացել Երևանում նաև մեր ղաղային մարզաձևերի մարզադպրոցում։ Մարզիչներ խոսքը վերաբերում է վոլեյբոլին, բասկետบอลին, սեղանի թենիսին, սամբոին, շախմատին։ Հաստիկներ են ստացել Արարատի մարզում մարզիչներ։ Շիրակի մարզում մոտավորապես այսպիսի պատկեր ունենք մենք։ Այսինքն օլիմպիական մարզաձևերի եւ սամբոյի ու շախմատի մարզիչներ մենք զբաղվածության հարց որոշակի լուծել ենք։ Հիմա հաջորդ փուլում պիտի հասկանանք, թե որ բազմաթիվ մենք մարզակառույտներ ենք հիմա արարում, ստեղծում, շինարարությունը շատ մեծ մասշտաբներ ունի։ Եվ բնականաբար այդ մարզակառույցները պիտի հագեցվեն մարզիշներով ու մարզիկներով։ Հասկանալի է որ դրանց կառուցումը կբերի նոր աշխատատեղերի ստացման, նոր հաստիկների, եւ անժամանակ մենք արդեն նաեւ կմտածենք այդ մարզաձևերին կարքավիճակ տալ, մարս չի հաստիկ տալ ու գուցե բռնի տեղահանված մեր հայրենակիցներից շատերը այդ դեպքում ելի աշխատանք կգտնեն, այո։

ովքեր ունեն ցանկություն մարզվելու չեն կողմնորոշվել կամ գնացել են իրենց ասեմ ավելին մի քանի ֆեդերացիաներ անզամբից դիմել են եկել են ինձ ոթ ֆեդերացիաների նախագահներ վերենշված մարզաձևերի եկել են զրուցել են մարզադահլիճներ են մատնացույց արել փորձել եմ կապվել այդ մարզադահլիճների տնօրինող կազմակերպությունների հետ փորձել եմ ժամեր խնդրել, անվճար որ որբիսի դրամա դրեն ընդհանեն կոմունալ ծախսերի վճարումը հավաքարար կոմունալ ծախսեր ասել եմ այդքանը ինչ որում իրենցից շատերը վճարովի խմբեր են ապահում եւ դրա հնարավորությունը ունեն բայց միևնույնն ասել եմ ընդհանեն տարական այդ փոքր ծախսերը վերցրեք ձեզ վրա իսկ մարզադահլիճների տնօրինողներին խնդրել եմ որ այդքանով դրամադրեն իրենց եւ իրենք կարողանան ես սրանք չեմ հաշվում դա դա բազմաթիվ դահլիճների մասին է խոսքը երկու տասնյակից ավելի մարզադահլիճներ այսպես ներքին կառքով ներքին զանգերով լուծել են բայց խոսքը ես մի քիչ առաջ որ թվերը ի նշում դրանք աշտոնապես աշխատանքի ընդունված հաստիք ստացած մարզիշտերի մասին էր այսինքն մի մեծ խումբ է ասենք եւ ելի գիտեմ խմբեր ովքեր է մեզ չենել դիմել, բայց իրենք տարբեր մարզերում էլի վերցրել են դրոստների մարզադահլիճներ, կազմակերպությունների մարզադահլիճներ, դահլիճներ, որոնք մարզադահլիճ չեն, բայց հնարավորություն կա այնտեղ զևափոխություն անել, նորոգում անել ու դահլիճի վերածել, այդպիսի տարածքներ դա, վերցրել են ու այնտեղ իրենց խմբերը շարունակում են պահել, շարունակում են մեր բալիկներին պատրաստել

Ա, արցախի եւ հայաստանի ֆեդերացիաները իրարից առանջատ չէին գործում։ Իհարկե կային ֆեդերացիաներ, կային ֆեդերացիաներ, որ միայն ներնային Ղարաբաղում կար այդ ֆեդերացիան։ Հայաստանում օրինակ Կուդոյի ֆեդերացիա, հա կա մարզերում կան մարզային ֆեդերացիաներ, բայց այդպիսի խոշոր ֆեդերացիա ես ենթադրաբար ասացի, այսպես էլի կային մարզաձևեր, որ այնտեղի ֆեդերացիան միանգամայն անկախ էր։ Հայաստանի ֆեդերացիայից, բայց միևնույնն է, իրենք համագործակցում են շատ ծերթ, օրինակ Սամբոլ։ Իրենք մի ֆեդերացիայի պես էին աշխատում, օրինակ ատլետիկան, մի ֆեդերացիայի պես էին աշխատում։ Հիմա էլ ատլետիկայի մարզիչները եկել են բառացիորեն այսօր Գյումրիի ատլետիկայի մանկապատվակենտրոնի մարզադպրոցի տնօրենի ընդրացան օրը, ու տնօրենը զրույցում ներկայացրեց, որ մի քանի մարզիչներ Արցախից եկել են եւ իրենց մոտ են հիմա աշխատում են, երեխաներ կամ մարզ այսինքն այդ կապերը կային եւ իրանք չեն կարող այսպես լրիվ անջատ գործել իրարից դրա համար եթե համագործակցության շնորհիվ ամեն ինչ արվում է որ այդ կազմակերպությունները չվերանան չկորչեն ու իրենց աշխատանքը շարունակեն Արցախցի մարզիկները Հայաստանում եւ արտասահմանում հաջողություններ գրանցելիս որոշակի ապահով վճարներ են ստանում պետությունից։ Եթե չեմ սխալվում, Հայաստանում եւս գործարկված էր այդ ծրագիրը։ Իրականում Արցախցի մարզիկները եւս ներառվելու են այդ ծրագրի մեջ եւ այս հարցը այս նույն հարցը կարող ենք դիտարկել նաեւ ապտվավոր կոճումների համար տրվող վճարների համատեքստում ըը ուրեմն ասեմ որ դուք շատ իզուր եք հիմա տարանջատում մեր հայրենակիցներին երկու մասի եք բաժանում շատ իզուր որովհետեւ հայաստանում միշտ Ա, բնականաբար լեռնային Ղարաբաղի ներկայացիչները առանց հայաստանի չէին կարող գնալ միջազգային մրցույների մասնակցելու եւ երբ որ իրենք այնտեղ նվաճում էին մեդալներ հետո ապարկեվատրվում էին հայաստանում այնպես ինչպես հայաստանի քաղաքացիները այդպիսի տարանջատում երբևէ չի եղել թե ինքը Ղարաբաղցի իրեն չտանք ապարքը Հայաստանի ներկայացուցիչն է տանք։ Չի եղել այդպեսի բան, միշտ էլ հավասար է դիտվել, ալկերվ չէր կարող լինել։ Մենք մեկ ազգ ենք, մեկ ժողովուրդ եւ ա, այլ կոնտեքստում ça ես չեմ էլ ընկալի։ Հիմա էլ շարունակվելու է անկասկած իրենք համալրելու են Հայաստանի հավակականները ենալով են ներկայացնել Հայաստանի Հանրապետությունը եւ աջողության հաստելու դեպքում ապարկեվատրվելու են օրենքով սահմանված կարգով։ Երբ խոսում ենք Արցախի մարզական աջողությունների մասին, շատերը թերահավատորեն են վերաբերում անգամ չի մանալով, որ Հայաստանի Հանրապետության դրօրշի տակ այս կամ այն դապնի նվաճած մարզիկը հենց Արցախն է։ Առաջարկում եմ մի քիչ բացենք փակագծերը եւ տվարկենք կոնա այս վերջին շրջանում Հայաստանի Հանրապետության դրոշիտակ Արցախի մարզիկների հաջողությունները։ Էլի եմ ասում իզուր եք տարանջատում։ Էդ մենք յուրաքանչյուրս մեր ազգային մենթալիտետից ելնելով միշտ էլ սիրում ենք որ մեր նեղ, այսպես բնակավայրային մտերիմները դառնում են հաջողության են հասնում, միշտ նշում ենք, որ այնքը այնտեղից է, որտեղից ես եմ։ Ինչ համար դա բացարձակ նշանակություն ունի այն ժամանակ, որ Աշոտ Դանիելյանը, Մավրիկ Նասիբյանը, Սոսե Բալասանյանը ցամբիստերին եմ թվարկում, դառնում էին աշխարհի եվրոպայի չեմպիոն։ Ես միևնույնն է իրենց չի ընկալում որպես այլ երկրի քաղաքացի եըս իրենց անցալում էին մեր հայրենակիցը, իմ հայրենակիցը, իմ հայը եւ իրենց շնորհավորում էին ու իրենց մասին այն ժամանակ, որ մարզական })=})= խոսում էին, այնպես ինչպես խոսում էին Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մասին։ Ինչ պատասխանատու հանդիպումներ են սպասվում Արցախայում եւ այստեղ, բայց մի փոքր տարանջատենք, ի՞նչ ակնկալիքներ ունենք այս Արցախցի մարզիկներից։ Ուրեմն, չէ, էլի չտարանջատենք, որովհետեւ որևէ հավաքական Հայաստանի իրավունք ունի մտածել թե սանը մարզիկը որտեղից է որ իրեն ընդգրկի հավաքական։ Բացարձակ այսպիսի մտածում չենք հանդուրժում, դա պետական չէ, դա ճիշտ մտածողություն չէ։ Պիտի ուժեղը լինի հավաքականում եւ ուժեղը գնա ներկայացնելու Հայաստանի Հանրապետությունը։ Դրա համար իհարկե ես ասում եմ, ուշադրություն կդարձնենք հատկապես այս շրջանում դրա կարիքը շատ կա, բայց ես շատ ուզում եմ որ շատ արագ այդ բարթույթից դուրս գանք ու մարզիկներն էլ այդ խնդիրը ճանոենան, իրենք իրենց ուժացի կարքավիճակ չտան։ Իրենք հասկանան, որ verch հիմա այդ այդ փողը այդպես է ավարտվել։ Դեռ կյանքը շարունակվում է, դեռ ինչեր են լինելու, դեռ ընկան բաներ լինելու, որ ոչ ոք այսօր չի ել մտածում դրա մասին։ Համար իրենք պիտի պատրաստվեն կոնկրետ մրցմանը գնան այդ մարզպանը հաղթանակ տանեն, բարձրացնեն մեր դրոշը, հնչեցնեն մեր օրհներքը, պատիվ բերեն մեր երկրին, մեր պետությանը, մեր ազգին։ Շնորհակալություն, պարոն Գելային հարցազրույցի համար, հուսանք խնդիրները արագ լուծում կստանան եւ առաջիկայում ավելի շատ հաղթանակների մասին խոսելու առիթներ կունենանք։ Ես էլ եմ շատ ցանկանում, որ մենք դրա հնարավորությունը հնարավորին հաճախ ունենանք, առավելևս որ 2024 օլիմպիական տարի է։ Ես բոլորիս ախտում եմ, որ Փարիզ-24-ից հետո այսպես երչանիկ ժապիտներով գրկախառնվենք ու տոնենք մեր մեծ հաղթանակները։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Չհանձնվել եմ։ Դժվարություններ չկոտրվելը հատուկ է մարզաշխարի ներկայացուցիչներին։ Բնավորության հենց այս դիցնոկնեց, որเปզի անգամ բռնի տեղահանումից հետո նրանք չկորցնեն ընտրած ճանապարով առաջ շարժվելու կամքը։ Aspram Avanesyan-ը նման օրինակներից մեկն է արձանագրել։ Կյոկուշին կարատեի արྩացի մարզիկները համախմբվել են եւ տարեսկզբին Երևանում վերսկսել մարզումները։ Արցախի կեոկուշին կարատեի թիմի սաներն են։ Մարզվում են Հայաստանի մասնավոր հաստատություններից մեկի մարզադահլիճում։ Մոտ 3 տարի է ինչ զբաղվում եմ այս սպորտաձևով։ Ես մանկուց ուզում եի զբաղվել սպորտաձևով, սակայն չեր ստացվում, իսկ 21 թվականին ապրիլի 17-ին ված խորացված աղջիկների խումբը եւ ես սկսեցի հաջողել։ Աննայի համար այս պարապմունքները շատ չեն տարբերվում Ստեփանակերտի պարապմունքերից։ Տնից մարզադահլիճ ճանապարհն է երկարել։ Նպատակները նույնն են մնացել։ Արցախում ապրելովը պատրաստելով նպատակներս ելել են հետագա մասնակցել միջազգային առաջնությունների եւ մեր աշնամուազգի մարզիկին ցույց տալ իր տեղը հաղթել՝ պատվով գնալ մրցույթի եւ մրցույթից մարցույթի վերադառնալ այստեղ նպատակներս նույնն են ու ես այստեղ է շառնակելու եմ պատրաստել որเปզի հասնել նպատակներին Աննան երկու անգամ մասնակցել ու մրցանակային տեղեր է զբաղեցրել Արցախում եւ Հայաստանում գազմագերված մրցույթներում Մրցույթների մասնակցության ավելի մեծ փորձունի 12-ամյա Լևոնը Եկոկուշին կարտերով արդեն զբաղվում եմ 7 տարի։ Մասնակցել եմ տարբեր մրցումների 6 անգամ չեմպիոն եմ դարձել Արցախում եւ 5 անգամ էլ Հայաստանում։ Ճշտապես այն, որ Արցախի ֆեդերացիան դեռ շարունակում էի գործը Հայաստանում եւ ես կարողանում եմ շարունակել իմ արժումները։ Նպատակ ունեմ դառնալ աշխարհի չեմպիոն։ Բեռնի դղահանումից ուղիղ 1 ամիս հետո Արցախի կեոկուստին կարատեի ֆեդերացիան Հայաստանում արդեն վերսկսել էր գործնեությունը։ Մեկնարկը դժվար էր։ Այդուհանդերձ այսօր Արցախի 48 մարզի մարզումները շարունակելու հնարավորություն ունի։ Լույս հիմնադրամի աջակցությամբ մենք իրականացնում ենք մամնակրթական եւ մշակութային ծրագիր։ Մամնակրթականի մասը դա հենց կարատեի, հյոկուշին կարատեի ուսուցումն է, իսկ մշակութային այն է, որ երեխաների արրորիա շփման ապահովումն է, մենք պահպանում ենք Արցախյան բարբարը, ինչպես նաև անց են կացնում տեսական параպունքներ, Արցախյան գոյամարտից, Արցախի պատմությունից եւ առհասարակ հայոց պատմությունից։ Արցախում Կեոկուշին կարատեի ֆեդերացիան աղջիկների խորացված խումբուներ։ Հայաստանում դեռևս այդ համառությունը չկա, այլ դժվարություններ էլ կան։ Մեր մազիկները ծրված են տարբեր տեղեր եւ նույնիսկ ինձ աշակերտ ունեմ որ Սեվանից է ժամանում։ Այ դժվարությունը ճանապարհ ճանապարած այս հետո քանի որ ցտե իրար մոտ են ապրում ծրված են։ Ստեղ ամեն պարապմուկի ժամանակ իրայից շփվելով իրար, իրար կարոտը առնում են, իրենց ընկերությունը պահում է։ Գորձնության 16 տարվա ընթացքում Արցախի կեոկուշին կարատեի ֆեդերացիան բազմաթիվ հաջողություններ է գրանցել։ Ձերգբերումների թիվը պատրաստվում են մեծացնել նաեւ Հայաստանում պարապունքները վերսկսել է առաջին քայլներ։ Ոսան կարծախծի մարզիկների հաղթանակներով սպարտանալու արիդներ դեր կունենանք եւ բոլոր հիմքերը կան հավատալու որ դրանք չեն ուշանա։ Այս թողարկման համար նախատեսելայինք այս քանը։ Շնորհակալություն որ մեզ հետ եք։ Կհանդիպենք։